Աստղագուշակ ըստ Արտաշես Մանկուլովի. Հուլիսի 17-ից հուլիսի 23. Խոյեր. Ընտանեկան հոգսերն ու խնդիրները կսկսեն նվազել եւ ուժերի վերելքի բարենպաստ շրջան կսկսվի։ Հուլիսի 17-ից 19-ին սեփական անձի մասին մեծ կարծիքը կխանգարի փաստերը ճիշտ ընկալելուն, գումարը հեշտությամբ կծախսեք։ Գնումների ժամանակ անուշադիր կլինեք, հուսափեք մոլախաղերից ու ոչ խելամիտ սպեկուլյացիաներից։ Հուլիսի 20-ից 23-ին չնախատեսված հոգսերն ու պարտականությունները կարող են խանգարել գործերին, ժամանակ եւ ուժեր խլել, հուսափեք ծանրաբեռ նվազությունից, որը կարող է վնասել առողջությանը։ Ցուլեր. Աստիճանաբար կսկսվի տնային խնդիրների հանդեպ հատուկ ուշադրության շրջանը։ Հուլիսի 17-ից 19-ին ընտանիքում սեփական սկզբունքներն առաջ մղելը, սեփական անձի մասին մեծ կարծիքն ու միայն սեփական ցանկությունները բավարարելը կարող են դժգոհության, վեճերի պատճառ դառնալ, ընտանեկան խնդիրների և ծրագրերի բարդ քննարկում է սպասվում։ Հուլիսի 20-ից 23-ին ոգեշնչվածության բացակայություն, պայմանների կամ էլ խմբային հետաքրքրությունների ազդեցության տակ կընկնեք, խնդիրներ երեխաների հետ, սառնություն սիրելիների հետ հարաբերություններում։ Երկվորյակներ. Նյութական խնդիրների հանդեպ հետաքրքրությունը կփոխարինվի տեղեկատվական դաշտի, շփման հանդեպ հետաքրքրությամբ։ Հուլիսի 17-ից 19-ին չկայացած հանդիպումներ և տրանսպորտի հետ կապված խնդիրներ, մտքերում և ծրագրերում հստակություն չի լինի։ Անուշադրությունը կարող է խանգարել աշխատանքին, վնասվածքների պատճառ դառնալ, ճանապարհին զգույշ եղեք, ճիրագործված խոստումներ։ Հուլիսի 20-ից 23-ին շատ հուզական ու նեղացկոտ կլինեք, հակասություններ տնային խնդիրների և մասնագիտական պարտականությունների միջև, խնդիրներ պաշտոնյաների և ղեկավարության հետ։ Յուրաքանչյուր նշանի մասին ամբողջական կարդացեք 4-րդ իշխանություն թերթի 4-րդ GDM կայքում։ Հղումը՝ տեսանյութի նկարագրության տեքստում։ Խեցկետին. Անձնական գործերի հանդեպ հետաքրքրությունը փոխարինվում է նյութական վիճակի հանդեպ հետաքրքրությամբ։ Հուլիսի 17-ից 19-ին չարտարացված ծախսեր, անփութությունն ու անուշադրությունը կարող են խնդիրներ ստեղծել բիզնեսում եւ առևտրում։ Արագ հարստանալու ձգտումն արդարացված չի լինի։ Հուլիսի 20-ից 23-ին անհրաժեշտ կապերի եւ տեղեկատվության բացակայության պատճառով անհանգիստ կլինեք, տարաձայնություններ ղեկավարության կամ հեղինակավոր մարդկանց հետ, խնդիրներ կունենաք արտերկրի հետ կապված գործերում։ Արյուծ. Հուլիսի 23-ից սկսվում է Արյուծի ամիսը, որը ուժերի և գործերում անձնական նախաձեռնության աճ կբերի։ Հուլիսի 17-ից 19-ին դանդաղ կռահողականությունը, մանրուքներին անուշադրությունը կարող են արգելակել գործերը։ Հակված կլինեք դատարկ զրույցների և խոստումների։ Հուլիսի 20-ից 23-ին խնդիրներ ֆինանսական գործերում ու բիզնեսում, մրցակցության աճ, համատեղ գործերում ձգձգումներ կլինեն, հարկերի և վարկերի հետ կապված խնդիրներ։ Գույս. Սկսվում է սպասումների, անորոշության, պատահականություններից մեծ կախվածության շրջանը։ Հուլիսի 17-ից 19-ին անիրատեսական մտածողություն, որպեսի գաղափարները գործնական կիրառում ստանան, ձեզ կպակասի պատասխանատվությունն ու կարգապահությունը։ Հանդիպումների ժամանակ խառնաշփոթ կլինի, ծխալք օգտագործեք փաստերը։ Հուլիսի 20-ից 23-ին անհանգստություն, չեք ուզենա լսել ուրիշների կարծիքը, ծկծկումներ կլինեն բանակցությունների ժամանակ, համաձայնությունները ձևակերպելիս, նյարդային կլինեք, վեճեր են սպասվում։ Հետևեք newsline.am կայքի հրապարակումներին։ newsline.am կայքը լրատվական, բացառապես հավաստի տեղեկություններով հասարակական քաղաքական կայք է, նյութերի բարեխիղճ, մանրակրկիտ և պատասխանատու ընտրությամբ։ Կշերք. Սկսվում է նոր գաղափարների, զարգացման նոր ուղղությունների փնտրտուքի շրջանը։ Հուլիսի 17-ից 19-ին չարտարացված լավատեսություն, նոր գործեր սկսելիս զգույշ է պետք լինել, դժվարություններ գործնական հարաբերություններում, համատեղ ֆինանսներն օգտագործելիս, իմպուլսիվ ծախսեր։ Հուլիսի 20-ից 23-ին մեծ աշխատանք անելիս ակտիվությունը կնվազի, ուժերի անկում կունենաք, կամ էլ անառողջ լինելը կարող է խանգարել գործերին, նկատի առեք, որ այս օրերին ուշադրությունը կենտրոնացնելը դժվարանալու է։ Գարիչ.
Սկսվում է որոշակի ծրագրերի եւ հույսերի իրագործման շրջանը։ Հուլիսի 17-ից 19-ին նյարդային լինելու եւ շրջապատողների թերացումների պատճառով գործերը սխալ կծրագրեք, խնդիրներ սեփական անձի մասին մեծ կարծիքի պատճառով։ Դժվար բանակցություններ կարևոր անձանց հետ։ Հուլիսի 20-ից 23-ին ամեն գնով ազատության ձգտելը կարող է փչացնել մտերիմների հետ հարաբերությունները։ Ձգձգումներ անձնական ծրագրերն իրագործելիս գործերում բյուրոկրատական քաշքշուկի կհանդիպեք։ Աղևնավոր։ Սկսվում է ինքնավստահության հնարավորությունների ընդլայնման շրջանը։ Հուլիսի 17-ից 19-ին մանրուկներին ուշադրության, աշխատասիրության պակասը, երջանիկ պատահականության վրա հույս դնելը կարող են վնասել պրակտիկ գործերի ընթացքին։ Հուլիսի 20-ից 23-ին տանը խնդիրներ կառաջանան, իսկ անսպասելի պարտականությունները հնարավորություն չեն տա զբաղվել սեփական ծրագրերով, հին պատմություններն ու բամբասանքները կարող են փչացնել հեղինակությունը։ Այսօր TV Ողջ ճշմարտությունը Հայաստանի մասին։ Այծեղջյուր։ Սկսվում է փոփոխությունների, անկայունության, կասկածների շրջանը։ Հուլիսի 17-ից 19-ին սեփական անձի մասին մեծ կարծիքը կարող է ազդել հեղինակության վրա, հակված կլինեք երկար, անօգուտ դատողությունների։ Համատեղ բիզնեսում մեծ հույսերը կարող են իրականություն չդառնալ։ Հուլիսի 20-ից 23-ին կարևոր անձանց հետ անհրաժեշտ կապերի բացակայություն, խնդիրներ արտերկրի հետ կապված գործերում, հարազատների, կոլեգաների կողմից հասկացված չեք լինի։ Ջերհոս։ Ավելի շատ կհետաքրքրեն շրջապատողների հետ հարաբերությունները։ Հուլիսի 17-ից 19-ին դժվարություններ կունենաք կապեր, շփումներ, համաձայնություններ հաստատելիս, դատարկ խոստումներ տալու միտում կնկատվի։ Գաղափարները խոշոր կլինեն ու չեն համապատասխանի հնարավորություններին, ինչի պատճառով էլ չեն իրագործվի։ Հուլիսի 20-ից 23-ին խնդիրներ ֆինանսական գործերում, կարևոր հարցերը լուծելիս ու գնումներ անելիս գումարի պակաս կզգացվի, խնայելու անհրաժեշտություն կառաջանա, անհաջողություններ համատեղ բիզնեսում, բարկերի հետ կապված գործերում։ Ձգներ։ Ավելի շատ հոգսեր կառաջանան տանը, կծանրաբեռնվեք աշխատանքով։ Հուլիսի 17-ից 19-ին անուշադրությունը կամ ավելորդ ինքնավստահությունը կարող են խանգարել կարևոր անձանց հետ նշանակված հանդիպումներին, սխալ կհասկանաք ու կօգտագործեք փաստերը։ Աշխատելիս անուշադիր լինելը վնասվածքների պատճառ կդառնա։ Հուլիսի 20-ից 23-ին սահմանափակումներ կապերում, կխուսափեք համագործակցությունից, մրցակցության սրացում, կբախվեք ագրեսիվ տրամադրված գործընկերներին, դժվարություններ բանակցություններում։ Տեսանյութը պատրաստված է արհեստական բանականության հայերեն լեզվի սինթեզի կիրառմամբ։ Բաժանորդագրվեք այսօր TV ալիքին։